Պարոն Ավինյան, Երևան տրանսի բարեկարգ տարածքում բարեկարգման աշխատանքները խոսքը ասֆալտապատման մասին է։ Այդ տարածքում նոր ձեռբերված ավտոբուսների կայանման համար տարածքը մոտ 8500 քառակուսի մետր է, հայտը տրվել է գնումների վարչություն 2505-ին։ Հաջորդ ժամկետը ինչ են գնում, պարոն Գրիգորյան։ Մեկ ամիս հետո կզեկուցենք մրցույթի արդյունքների մասին։ Շատ լավ, օղակաձևի 4-րդ հատվածի մասին, պարոն Գրիգորյան։ Պարոն Ավինյան, ամսի 26-ին օղակաձևի 4-րդ այգու վերանորոգման էսքիզային նախագծի ներկայացումը տեղի ունեցավ, հիմա էկրանին նաև դրանից որոշակի կադրեր են։ Սա բացառիկ այգի է, իր թե նախագծային մոտեցումներով, թե նախագծման ընթացքում իրականացված աշխատանքներով, մարդաբանական հարցումներ, տնտեսական գործոնի վերլուծություն, և այդ այգին իմ կարծիքով պետք է լինի այն չափանիշը, որով այսուհետ մենք պետք է ուղղորդվենք այգիների կառուցում կամ բարեկարգում տերմինը օգտագործելիս։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, իրապես օղակաձև 4-րդ հատվածի այս այգու վերականգնման վերակառուցման նախագիծը նոր մոտեցումներ է իր մեջ պարունակում, մանրակրկիտ հետազոտություններ է իր մեջ պարունակում և իրապես նոր շունչ է տալու այդ հատվածին։ Ես կառաջարկեմ, որ այս նախագիծը մեր active citizen-ում դնենք քննարկման։ Ես կարծում եմ, սա այն նախադեպային նախագծերից մեկն է, որից հետո մենք ամբողջապես փոխելու ենք մեր մոտեցումը այգիների վերակառուցմանը, և կարծում եմ, սա այն նորարար մոտեցումն է, որ պետք է կիրառենք բոլոր դեպքերում, որտեղ որ ունենք այդ հնարավորությունը։ Շնորհակալ եմ, հաջորդը։